Չինաստանի արտգործնախարար Վան Գին Պեկինում ասել է, որ Չինական տոնի լուսնային ամանորի օրը Չինաստանի եւ Միացյալ Նահանգների նախագահների հերախոսազրույցը ստեղծել է երկխոսության համար դրական մթնոլորտ։ Ժամրանց արտերը իվերչոկը նահանջեն եւ անպայման կգա գառնան հույսը Մարդկությունը ոչ մի դեպքում չպետք է կորցնի վստահությունը բոլորի սպառնասողան նախադեպ մարտահրավերները համաշխարային պանդեմիան տտեսական ճգնաժամը կլիմայի վատթարացումը դիմագրավելու խնդրում մենք պետք է դրանց արձագանքենք խիզախ համերաշխի եւ պատասխանատու եղանակով Չինաստանը եւ Միացյալ Նահանգները նախ վառի պետք է կարգավորեն իրենց խնդիրները բայց եւ համագործակցեն հանուն համայն մարդկության Սայմի ճազմական համայնքի ակնկալիքը եւ երկու պետությունների պատասխանատվությունը ասել է Վանգին։ Նախագահներ Սիցինը եւ Ջո բայդենը հերոխոսով զրուցել են Չինական Լուսնային Ամանորի նախորդին, փետրվարի 11-ին եւ պայմանավորվել են հաստատել անկեղծ կառուցողական երկխոսություն երկողմ եւ միջազգային օրակարի շուրջ։ Միան Մայում այսօր հայտարարվել է համընդհանուր ցույցերով եւ երթերով բողոքի հայտնում զինվորականների կազմակերպած Պետրվարի 1-ի պետական հեղաշրջման դեմ։ Բախումներում սպանվել է առնվազն երկու ցուցարար, տասնյակ մարդիկ վիրավորվել են, հարյուրավոր մարդիկ ծերփակված են ոստիկանություն եւ բանակը ցույցերը ցրելու ընթացքում կիրառում են այև մարտական փամփուշտներ։ Մենք այստեղ ենք, որ ցույց տանք, բոլորս նույնն նավակում ենք։ Մեր նահատակների հետ բոլորս ունենք մեկ նպատակ՝ տապալել զինվորականների իշխանությունը։ Մենք փակելու ենք մեր խանութները եւ դուրս են գալու փողոցներ, որ պայքար են ասել է ակտիվիստ Աուն Կիաւը։ Բանակը զավթել է իշխանությունը պնդելով, թե Ղրկախաթիական ռեկավարությունը չի կարողացել կարգ կանոն ապահովել եւ արդար ընտրություններ անցկացնել։ Բանակը մեկ տարով հայտարարել է արտակարգ դրություն։ Միջազգային համայնքը դատապարտել է հեղաշրջումը եւ փա Անջել ազատ արձակել ձերփակվածներին։ Եվրոպական միությունը կարող է պատժամիջոցներ սահմանել Մյանմայի նկատմամբ, եթե այդ երկրում իշխանությունը զավթած զինվորականները չդատարեցնեն բռնությունները եւ ազատ չարցակեն Ղրկախացիական ղեկավարներին ու հեղաշրջման դեմ ցույցերի ընդդիմադիր ակտիվիստերին und das weiter tatenlos anzuschauen. Մենք allelevs չենք կարող խոսք հետևել այդ ամենին եւ չարձագանքել։ Մենք կօգտագործենք դրревս գործող դիվանագիտական լծակները, բայց եթե դրանք արդյունավետ չլինեն, մենք որպես ծայրահեղ միջոց կօգտվենք միանմայի զինվորական ռեժիմի նկատմամբ բաժжамиջոցներ սահմանելու իրավունքից, ասել է Գերմանիայի արտգործնախարար Հայկո Մասը։ Մանակ փետրվարի 1-ինը զավթել իշխանությունը եւ կալանավորել երկրի քաղաքացիական ղեկավարներին այդ թվում դեմոկրատական եղանակով ընտրված լիդեր Աուն Սան Սուջին։ Բողոքների ընթացքում սփանվել է առնվազն երկու ցուսարար կան մեծ թվով վիրավորներ եւ ձերբակալվածներ։ Միջազգային համայնքը դատապարտել է հեղաշրջումը եւ պահանջում է ազատել ձերբակալվածներին։ Facebook սոցիալական ցանցը փակել է Մյանմայի պետական հերրոստանգերության կայքեջը, քանի որ զինվորականների կողմից հիմա վերա Մոսկվա հերոստականը նախորդին հայտարարել է, թե ցույցերի մասնակիցները իրենց կանքն են վտանգում մասնակցելով չարտոնված ակցիաներին։ Այսօր Սաչուում հանդիպել են Ռուսաստանի եւ Բելարուսի նախագահներ Վլադիմիր Պուտինը եւ Ալեքսանդր Լուկաշենկոն։ Օրակարգում ռազմավարական գործընկերության եւ ռուս-բելարուսական դաշնակցային հարաբերությունների զարգացման խնդիրներն են։ Բանակցություններից առաջ Պուտինը Լուկաշենկոին հրավիրել է դահուկներով զբոսանքի։ Պուտինի խոսնակ Միտրի Մեդվեդևն ասել է, թե Կրասնայա Պոլյանայում նախատեսված այսօրվա բանակցությունները կարող են բավական երկար տևել։ Նախագահները կանդրադառնան Արևտրի էներգետիկայի ինչ մենք ունենավ միութենական ակ պետությունում ինտեգրման գործընթացներին Եգիպտոսը ընդཐօրակել են 15 միլիոն մետաղադրամներ, որոնք նվիրված են երկրում կորոնավիրուսի դեմ պայքարող բուժաշխատողներին։ Այդ մետաղադրամները, որոնց վրա պատկերված են բուժաշխատողները, մարտիկ ցանկության դեպքում կարող են ծառայել որպես հուշանվերներ, սակայն դրանք նաև շրջանառվելու են առևտրի հիմնարկներում եւ բանկերում որպես սովորական վճարելամիջոց։ الحقيقه احنا حارسنا ازاي بقيت الهيئات من كنնարկել ենք երկու հնարավորություն թողարկել ոսկիա եւ արծաթե մետաղադրամներ կամ սովորական շրջանառվող մետաղադրամներ որոշեցինք ընտրել երկրորդ տարբերակը քանի որ դրանք ավելի մատչելի կլինեն հենց շարքային մարդկանց համար այդպես մենք մեր հարգանքն ենք դրսեւորում մեր բյուջեաշխատողների նկատմամբ ասել է ֆինանսների նախարարի խորհրդական Շերիֆ Նազեմը Եգիպտոսում Կորոնավիրուսով վարակվել է 177543 մարտ մահացել է 10298 հիվանդ այդ թվում մոտ 400 բուժաշխատող Զարմանալի եւ տպավորիչ վիճակի ականատես են դառնում ռիագարա այցելող մարդիկ։ Հսկայական ջրվեжий որոշ հատվածներ սարցակալել են ջրվեժը գտնվում է Ամերիկայի եւ Կանադայի սահմանին, առավել շատ է սառույցը ամերիկյան mass-ում, որտեղ այցելուները գեղեցիկ տեսարաններ են տեսնում։ Ենթադրվում է, որ առաջիկա օրերին ոթի ջերմաստիճանը կբարձրանա եւ սառույցը կհալվի։ Իսրայելում ներմուծել են այսպես կոչված կանաչ անձնագրերի համակարգ, որը կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ ստացած կամ վարակված ու կազմդուրված մարդկանց թույլ է տալիս առանց սահմանապակումների այցելել հարային վայրեր։ Կանաչ անձնագիրը թողարկվում է տպագիր տարբերակով կամ QR կոդով տեղադրված բնակչի բջջային հեռախոսում։ Նորամուծությունը նաև դժգոհություն է առաջացրել։ Վստահ կը լինեն դատական հայցեր մարտիկ կասեն, թե ցանկացել են տեսնել ինչ-որ համերկ, բայց վտանգականության հետևանքով զրկվել են այդ հնարավորուց։ Հիվանդությունը շարունակում է տարածվել, դահանգեցնում է մարդու իրավունքների ոฏնահարման։ Մարտիկ զրկվում են ազատ տեղաշարժի իրավունքից, ասել է իրավաբան Աայալ Գրոսը։ The freedom of movement is violated, but also their Uh, their ability to work քანაջ անձնագրով իսրայելցին կարող է անարգել այցելել մարզասրահներ, հյուրանոցներ, ազատ ժամանցի վայրեր, իսկ մարդամսից սկսած նաև ռեստորաններ։ Արաբական Միացյալ Էմիրություններում Աբու Դաբիում բացվել է Զենքի 15-րդ միջազգային ցուցահանդեսը։ Դա Սպառազենի միջազգային շուկայում աշխարհում տարվ ամենակարևոր միջոցառումներից է։ Հնգորյա ցուցահանդեսին իրենց գերարդիական արտադրանքն են ներկայացնում ավելի քան 900 ընկերություններ ավելի քան 50 պետություններից։ Ցուսահանդեսի օրերին կնկխվեն Զենքի վաճառքի պայմանագրեր, այս տարվա գործարքների ընդհանուր արժեքը կազդում է մոտ 5 և քես միլիարդ ԱՄՆ դոլար։ Ցուսահանդեսի օրերին նաև Տեղի են ունենում մարտական օտանավերի ցուսադրական թրիճկներ։ Կորոնավիրուսի համավարակը ստիպել է ճամանապակել ցուսահանդեսի ինտածկը եւ չեղարկել որոշ միջոցառումներ։ Մասնակիցները պարտավոր են դիմակներ կրել եւ սոցիալական հեռավորություն պահպանել։ Աբու Դաբիի Զենքի ցուսահանդես համաժողովը տեղի ունենում երկու տարին մեկ անգամ։ Ա կերֆելը 1993 թվականին